Բարի օր, այսօր առաջարկում եմ սկսել իսպանական խոհանոցից, իսպանական խոհանոցում շատ հարգի է բանջարեղենով ջերեփուկները, հատկապես ուշադրություն են դարձնում կարմիր պղպեղին և սխտորին։ Ջուր խմի կանցնի, մի զկարտա, այստեղ մեր խոհանոցում, մի հատ ջուր տվեք խաչկին։ Դե ինչ, սկսենք, մենք պատրաստում ենք ջերեփուկ բանջարեղենով, այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է սմբուկ, կարտոֆիլ, քաղցր պղպեղ, լոլիկ, սող, սխտոր, լոլիկի մածուկ, սպիտակ հացի շուր, աղացած կարմիր պղպեղներ, աղ և բուսայող։ Ընդհանրապես, որ զկրտում են, ասում են, ինչ-որ բան գողացել է։ Ինչ ես գողացել։ Անկեղծացիր։ Եվ իսկ կանցնի սխտորը։ Գիտեի, որ 3 հատը մնացել է 2-ը։ Դե ինչ, սկսենք։ Պատրաստվելու են այսպես. Սոուսը առանձին, բանջարեղենը տապակվելու է առանձին։ Իսկ վերջում հավաքել ենք իրար վրա և դնելու ջերմոցը։ Սկսենք սոուսից։ Քեչով անցկացնում ենք լոլիկը, վերադարձու սխտորը և զկրտոսը կանցնի։ Վերջ, կայլ էր կլպել, կայլ է չկլպել, ես չեմ սյում կլպել, ախ երկար ժամանակ է անցնում, ինչ կլպում ենք հետո, վիտամիների պաշարը, ճիշտա, ես սխտորը, որ պակասումա, վիտամիները պակ, դա անցավ զկրտնս, դա անցավ, Սոտեյնիկը, լրիվ համաձայն եմ կսետ, լրիվ, այն ու հետև, չզվում ենք սխտորը, մոտարի, հարմար լինում, մի տեսեք անհարմար էլ, մի տեսեք շատ անհարմար էլ, իսկ հիմա շատ հարմար է, մի տեսեք, շատ հարմար է, տապակած սխտոր կուտես։ Ոչ։ Ու փոքր տապակելիս հետա։ Հան ավելասնենք է իշո ասվացրած լոլիկը։ Համելում ենք։ Հաղուպղ պեղներով, ապրես, ապրես։ Ասեզը կարոցը տանցել է։ Լոլիկ, լոլիկ, վերադարձեցիր, դրամար անցաբաց, իհարկե, մերի ջուրն էլ աստեց։ Թոսա ամնամ, դու հետևիր, մարմանդ կրակի վրաթող եպվի, իսկ մենք շարունակենք, նշակենք սմբուկը, հեռաստում ենք պտղակոթը, երեզրից եմ իմ փոքր, սմբուկ ուտես, ոչ, լավ, և կտրատում ենք օղակներով, վերցնենք համիչը, որը չկա,
տվել ես հարևաններին քամիչը։ Ես գործուրը Մերինա։ Մի հատ տես որտեղ է քամիչը։ Մերի! Որ վերցնում ես հետո դիր տեղը։ Ես չեմ, Մերինա։ Էդ էլ ջրի արդյունք է, այ պետք չէ ջուր տալ։ Եվ աղ ենք անում։ Ախ, ախ։ Մեջան հիմացյում ես ջուր տալի։ Խմա ջուրը եւ ուրանում է։ Իսկ ինչու են կարող անում սմբուրկի վրա։ Որ կյանքը չթվա շատ քաղցր։ Որ շատ քաղցր չթվա կյանքը։ Տարբերակ է։ Իսկ իրականում դա անում եք դրա համար, որպեսզի դառը հյութը դուրս գցի։ Դա թող մնա, դառը հյութը դուրս գցի։ Այդպես այլևս մոտ ժամանակներում գործողություն չունենք։ Տապակը հայտնվում է գազօջախին։ Ու փոքր բուսայով։ Ես շարունակում եմ հետևել։ Դու հաշարունակիր հետևել։ Մինչ բուսայողը տաքանում եմ, կտրատենք կարտոֆիլը։ Այսպես, օղակներով։ Եվ սկսում ենք տապակել։ Ես շարունակում եմ հետևել։ Դու շարունակի հետևել։ Ես հիմա կնախապատրաստեմ անձեռոցիկով ափսեն։ Իսկ ինչի համար է անձեռոցիկով ափսեն։ Նրա համար է, որ ազգը առողջ լինի եւ խոլեստերինը չկուտի եւ հիվանդանա։ Հասցրեցիր։ Քիչ-քիչ չափաբաժիններով կարենք, որպեսզի լավ կարմրացնենք։ Ես հիմա ափսեն, որի մասին այդքան երկար պատմում էր։ Կարտոֆիլը թող տապակվի։ Սա կարող է վերջանա, հետո հանենք։ Ոչ, ես կասեմ։ Լավ է, շատ լավ է։ Ինչ կարտոֆիլը տապակվում են, մշակենք կարմիր պղպեղը։ Մնալու է դիտել։ Կարելի է կարմիր պղպեղը կտրատել օղակներով, բայց կարելի է նաև կտրատել այսպես երկարությամբ։ Ինչ է լինելու ասացիր։ Մնալու է։ Թե ինչպես ենք այն կտրելու։ Այ, այսպես։ Հա՞։ Ես շարունակում եմ։ Ոստորեն ես սոուսն ես նայեմ եւ կարտոֆիլն ես շրջում։ Դա ված չի։ Դրանից առաջ է ջուր ես խմել։ Մերինա դա։ Ոստորեն կամ բան մի անգամից է չես ասում անել։ Ահա, դա կարմիր կերը է կապել։ Սոուսը արդեն։ Լռի։ Կարելի է ամբողջովին անջատել։ Այո։ Համաձայն ես։ Լավ։ Դու դարձել ես։ Դարձել ես սոուսի մասնագետ։ Մեջ։ Այո։ Մեջ սոուսի փոքր մասնագետ։ Թե փոքր սոուսի մեծ մասնագետ։
դիտուստատոս մեզ։ Այո։ Ինչ վիճակում է կարտոֆիլը։ Ոչ։ Անտիր, անտիր։ Ինչո՞ւ ոչ տես։ Նմայո։ Կարտոֆիլից հետո տապակում ենք ըղբեղը։ Տապակելուց հետո նույնպես հանել ենք անձեռոցիկի վրա, այսինքն պղպեղների համար է հանկարծ։ Մենք էլ կան անձեռոցիկ ունենք։ Իհարկե։ Իսկ վիտամինները կան կոչվում, որ էլ։ Բա ինչ ենք անում։ Հենց դրանով էլ զբաղված ենք։ Երկու կողմից լավ տապակելուց հետո տանում ենք։ Սմբուկը, սմբուկը կարելի է լվանալ, կարելի է չլվանալ, բայց չորացնել պետք է։ Այսինքն հաջորդը սմբուկն ենք տապակում։ Ի դեպ, կարտոֆիլը և պղպեղը տապակելուց հետո նոր համեմում ենք։ Հիմա կչորացնեմ սմբուկը և կհամեմեմ կարտոֆիլը և պղպեղը։ Ցածրող չորը կանամ և համեմենք կարտոֆիլը։ Երբ սմբուկը աղի մեջ թողնում ենք, հյութը դուրս է տալիս, դառը հյութը։ Նա ավելի քիչ բուսայող է իր մեջ առնում տապակելու ժամանակ, այդ առավելությունն է կա։ Եվս մեկ ափսե սմբուկի համար։ Ինչու գնանք ափսեի մոտ, եթե կարելի ափսեն բերել մեզ մոտ, չէ՞։ Խելացի, մտքեր։ Սմբուկը աղջենք անել, որտև արդեն աղի մեջ նա եղել է։ Շատ չի կարելի կարմրացնել, որտև այնտեղ ջերմային մշակման է ենթարկվել։ Սմբուկը, մնացած սմբուկն եք տապակենք և կսկսենք մշակել սոխը։ Իսկ սոուսը տենց էլ թողնում ենք։ Չէ, վերջում կավելացնենք լոլիկի մածուկը, եթե դա է նկատի ուներ։ Հիմա սմբուկը սկսի տապակվել, իսկ մենք սկսենք մշակել սոխը։ Սոխը կտրատում ենք օղակներով։ Մնաց սոխը, բայց մինչ սոխը
տապակվի, մենք սկսենք հավաքել ջերը փոքը։ Վերցնենք ջերեփուկի համար նախատեսված թափանցիկ ամանը։ Շարունենք կարտոֆիլ։ Սնգուկ, պղպեղ, սոխը չմորանանք, չայրվեն, ու կրկնում ենք կարտոֆիլ, սնգուկ, պղպեղ, այսպես, հրանդիսնենք սոխը, հավասար տարածումը, լիցնում եք սպիտակ հացի շուրը, մի փոքր, այն ու հետև կատայդագործում ենք սոուսը, այսինքն լիցնում ենք լոլիկի մացուկ, սկսեց երբ կալ, բավականը, և լիցնունք որան։ Մնացած պշուրը վրան։ Այսպիսի հետաքրքիր կերակուր, սրամար իհարկե ինչ երկար ժամանակ ենք ծախսում, բայց կարծում այն արժի ծախսած ժամանակը, և դնում ենք ջեռոցը, ջեռոցը միացնում ենք 190 աստիճան, հոզություն ենք արել, հայց ենք կարել է շատ առակ վերացնել, և դնում ջեռոց։ Թողնում ենք մոտ 20 րոպե, 20-25 րոպե։ Ինչ տեսք ունի մեկսիկական այն ջերեփուկը, հրաշալի տեսք ունի։ Խառը ջերեփուկ, սմբուկ 2 հատ, բուսայուղ մոտ կես բաժակ պետք կգա, սխտոր 2 բջեղ, կարելի ավելին էլ վերցնել, լոլիկ 4 հատ, լոլիկի մածուկ 1 ճաշի գդալ, սող 2 գլուխ, կանաչ պղպեղ 1 հատ, կարմիր պղպեղ 2 հատ,
կարտոֆիլ միջին 4 հատ եւ հացի փշուր կամ պաքսիմատ 2-3 ճաշի գրթալի չափ։ Պատրաստման եղանակը։ Սոուսը պատրաստելու համար քերիչով անցկացնել լոլիկը, սոտենիկը դնել գազօջախին, բուսայուղ լցնել։ Սխտորը ճզմել տաքացած բուսայուղի մեջ, մի քիչ տապակելուց հետո ավելացնել լոլիկը, համեմել աղո պղպեղներով։ Թողնել այս ամենը մարմանդ կրակի վրա եփվի։ Սմբուկները օղակների կտրտել, դնել քամիչի մեջ, աղանել, թողնել դառը հյութը դուրս գցի։ Տապակը դնել գազօջախին, բուսայուղ ավելացնել, կարտոֆիլը կտրտել օղակների եւ սկսել տապակել։ Կարմիր պղպեղը կտրտել, նույն ձևով կտրտել նաև կանաչ պղպեղը, տապակել, հանել անձեռոցիկի վրա։ Սմբուկը անձեռոցիկով չորացնել, համեմել կարտոֆիլն ու պղպեղները։ Չորացած սմբուկը հաջորդն է հարկավոր է տապակել։ Սոխը կտրտել օղակների եւ տապակել։ Ջերեփուկի համար նախապատրաստած ամանի մեջ հերթով շարել կարտոֆիլ, սմբուկ, պղպեղ, շերտերը կրկնել։ Կարելի է նաև շերտերը այլ կերպ տեղադրել։ Երեսին դնել տապակած սոխը, սա կարևոր է, սպիտակ հացի փշուր շաղտալ։ Սոուսի վրա լցնել լոլիկի մածուկը, հարել եւ այս սոուսը դնել կրակին մոտ 2 րոպեով։ Դրանից հետո սոուսը լցնել բանջարեղենի վրա, վրայից էլ ավելացնել հացի մնացած փշուրը եւ 190 աստիճան ջերմությամբ ջեռոցում եփել մոտավորապես 25 րոպե կամ մինչեւ գեղեցիկ գույն ստանա։ Այո։ Ինչ է սпасում։ Այո։ Բայց դու գիտես, որ սա ոչ թե մեքսիկական, այլ իսկական իսպանական։ Փորձես մեկ։ Դու ասացիր մեքսիկական։ Ես ասացի մեքսիկական։ Դու ասացիր մեքսիկական, բայց բազմո իսպանական է։ Մադրիդ ռեալ։ Միրո պետեսնեմ։ Միրո պետեսնեմ։ Ավի շուտ իտալական է։ Հələ պատտվիր։ Պատտվիր տեսնեմ։ Իտալական է։ Փորշը կնեղանա։ Բայց դա ինչ կապ ունի փորշի հետ։ Դեր հիմա։ Իսկ հիմա այո փորձում ենք։ Այո։ Տեսնենք թե ինչ համ ունի սա։ Մի տանջիր։ Ես պիտի փորձեմ։ Իհարկե դու պիտի փորձես։ Առայժմ լավ է։ Որ հետո ասես, դա մեքսիկական է, իտալական է, թե։ Հանդիպեք, երբ կհանդիպեք։ Դե դեպքում տես ինչ եմ ասում։ Ահա։ Դու վերցրու ինչ անում ես, արա, ես հատուկ այն մարդկանց համար։ Վերցրու գնա։ Ուր բայց։ Մի րոպե։ Վերցրու։ Բռնիր, տակա։ Բռնիր ասում եմ։ Ես մինչ այդ հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զոկայեր պատրաստել, ասեմ ինչ է հարկավոր ունենալ ձեռքի տակ։ Դդմիկ, ձու, հավիդոր, պանիր, լոլիկ, սող, սխտոր եւ իհարկե բարձր, շատ բարձր տրամադրություն հատուկ հատուկ իսպանացիների համար, այո։ Լավ է։